Այժմ քննարկենք աղաթթվի ձերբազատման նորմալ ֆիզիոլոգիական գործընթացը։ Սլայդում պատկերված են մեզ արդեն իսկ ծանոթ բջիջները, որոնք ունեն տարատեսակ ընկալիչային պրոֆիլ։ Յուրաքանչյուր տեսակի բջինկից ներկայացված է այն նյութը, որն արտադրվում է տվյալ բջի կողմից։ Էնտերոքրոմաֆինային բջի արտադրված նյութը հիստամինն է, համար 1, համար 2-ը պրոստագլանդինն է, որ արտադրվում է հարակից բջիջների կողմից և ազդում է լորձային բջիջների վրա, ինչպես նաև պարետալ բջիջների վրա, համար 3-ը գաստրինն է, արտադրվում է ջի բջիջների կողմից, համար 4-ը սոմատոստացինն է, որն արտադրվում է դե բջիջների կողմից, համար 5-ը և համար 6-ը արտադրվում են պարասիմպատիկ նյարդային համակարգի կամ թափառող նյարդի հետհանգուցային սինապսներում, համար 5-ը ացետիլխոլինն է, իսկ համար 6-ը գաստրին ձերբազատող պեպտիդն է։ Յուրաքանչյուր բջիջ ունի նաև իր ընկալիչային պրոֆիլը։ Պարիետալ բջի մակերեսին գտնվում են H2 ընկալիչը, գտնվում է գաստրինային ընկալիչը, գտնվում է ացետիլխոլինային M3 ընկալիչը, ինչպես նաև պարիետալ բջի վրա է տեղակայված պրոստագլանդինային IP3 ընկալիչները։ Էնտերոքրոմաֆինային բջի մակերեսին տեղակայված է գաստրինային ընկալիչ, տեղակայված է նաև սոմատոստացինային և խոլինային, ացետիլխոլինային M3 ընկալիչ։ Դե բջի մակերեսին գտնվում է խոլինային M3 ընկալիչ և ջի բջի մակերեսին տեղակայված է համար 9 սոմատոստացինային և GPR գաստրին ձերբազատող պեպտիդի համապատասխան ընկալիչը։ Լորձային բջի մակերեսի վրա գտնվում է IP3 պրոստագլանդինային ընկալիչը։ Ստամոքսում աղաթթվի և պեպսինի սեկրեցիան սկսում է նախքան սննդի հայտնվելը ստամոքսում։ Այս փուլը իրականացվում է պարասիմպատիկ նյարդային համակարգի միջոցով և կոչվում է ցեֆալիկ փուլ։ Այս փուլում է արտադրվում ընդհանուր աղաթթվի 30%-ը։ Ցեֆալիկ փուլը սննդի համային և հոտային գրգիրների արդյունք է։ Սննդի ստամոքսում հայտնվելու ժամանակ սկսում է աղաթթվի սեկրեցիայի ստամոքսային փուլը։ Այս փուլի ընթացքում արտադրվում է աղաթթվի 60%-ը։ Ստամոքսում առկա սպիտակուցների միջոցով դրդվում է անտրալ հատվածում գտնվող ջի բջիջները, որոնք արյան հուն են ձերբազատում գաստրին, որը հասնելով ստամոքսի մարմնում տեղակայված պարիետալ և էնտերոքրոմաֆինային բջիջներին, խթանում է վերջիններիս ֆունկցիան։ Պարիետալ բջիջները սկսում են ձերբազատել աղաթթու, իսկ էնտերոքրոմաֆինային բջիջները ձերբազատում են հիստամին, առաջացած հիստամինն էլ իր հերթին խթանում է պարիետալ բջիջների H2 ընկալիչներին, որոնց միջոցով նույնպես ձերբազատվում է աղաթթու։ Աղաթթվի խթության բարձրացմամբ դրդվում են D ընկալիչները, որոնք սկսում են ձերբազատել սոմատոստացին։ Սոմատոստացինը արգելակիչ ազդեցություն թողնելով G բջիջների վրա գտնվող իր ընկալիչների վրա ընկճում է G բջիջներին։ Արդյունքում գաստրին ձերբազատումը նվազում է և նվազում է նաև աղաթթվի սեկրեցիան։ Այս ամբողջ մեխանիզմների մեջ, եթե առանձնացնելու լինեն կարևոր մասը, որն անհրաժեշտ է շեշտադրել դեղաբանական առումով, ապա ստամոքսում կարող ենք տարբերակել 2 տեսակի միջնորդանյութեր և ընկալիչներ, այնպիսիները, որոնք կխթանեն հաշքլորի սեկրեցիան և մյուսները կընկճեն վերջինիս ձերբազատումը։ Հիստամինը իր համանուն ընկալիչների միջոցով խթանում է հաշքլորի սեկրեցիան, պրոստագլանդինները ընկճում են վերջինիս ձերբազատումը IP3 ընկալիչի միջոցով, գաստրինը գաստրինային ընկալիչների միջոցով խթանում է հաշքլորի սեկրեցիան, սոմատոստացինը ընկճում է այն և ացետիլխոլինը, որը հանդիսանում է պարասիմպատիկ նյարդային համակարգում միջնորդանյութ, խթանում է հաշքլորի ձերբազատումը։ Ինչպես տեսնում եք, մենք բավականին շատ ենք խոսում աղաթթվի ձերբազատիչ մեխանիզմների և այդ մեխանիզմները կարգավորող
գործոնների մասին, քանի որ հենց աղաթթվի սեկրեցիայի նվազումն է բերում խոցերի լավացման։ Եվ ուստի այն դեղերը, որոնք որ այս կամ այն ձևով կարող են ընկճել աղաթթվի սեկրեցիան, օրինակ, այդպիսի դեղեր կարող են լինել H2 ընկալիչների պաշարիչները կամ պրոստագլանդինային IP3 ընկալիչների ակտիվացնողները, արդյունքում կհանգեցնեն խոցերի լավացման։ Ինչքան էլ որ աղաթթվի սեկրեցիան խթանող գործոնները կարևոր լինեն, այնուամենայնիվ բոլոր դեպքերում դրանք պետք է ազդեն այն գործարանի վրա, որն արտադրում է աղաթթուն, եւ այդ գործարանն է հանդիսանում պարիետալ բջիջը։ Ահա դուք տեսնում եք այդ բջի սխեմատիկ պատկերը, վերևի հատվածը բազոլատերալ թաղանթն է, այն հարուստ է նատրի պլյուս կալի պլյուս ատեֆազա փոխադրիչներով, որոնք բջից հանելով նատրիումը փոխարենը, նատրիումի իոնները փոխարենը ներս են բերում կալի պլյուս իոնները։ Իսկ ստորին հատվածը ապիկալ թաղանթն է, այն շփվում է ստամոքսի լուսանսկի հետ եւ այստեղ է տեղակայված շատ կարևոր փոխադրիչ, որը կարևոր է նաև դեղաբանական առումով, կոչվում է այս ընկալիչը պրոտոնային պոմպ։ Պրոտոնային պոմպի գործառույթն է տեղափոխել H+-ը, պրոտոնը դեպի դուրս, փոխարենը ներս մտցնելով կալի պլյուսը։ Եվ նատրի կալի ատեֆազան, որը բազոլատերալ թաղանթի վրա եւ ապիկալ հատվածի պրոտոնային պոմպը աշխատում են էներգիայի ծախսով։ Բազոլատերալ թաղանթի վրա է գտնվում նաեւ փոխադրիչ, որը որ աշխատում է առանց էներգիայի, HCO3 եւ քլոր մինուս անտիպորտերը, որը տեղափոխում է քլորը դեպի ներս եւ փոխարենը դուրս է բերում HCO3 մինուս անիոնները։ Ապիկալ թաղանթի վրա է գտնվում նաև քլորական մղանցքը, որի միջոցով քլոր մինուս անիոնները անցնում են դեպի ստամոքսի լուսանցք։ Իսկ այժմ նկարագրեմ աղաթթվի սեկրեցիայի մոլեկուլային մեխանիզմները։ Առաջի փուլով ասխաթու գազը, որը գտնվում է պարիետալ բջի մեջ, միանալով ջրին, կարբոհիդրատ ферմենտի մասնակցությամբ առաջացնում է H2CO3։ H2CO3-ը լինելով անկայուն թթու, քայքայվում է, դիսոցվում է, առաջացնում է H+ եւ HCO3-. Առաջացած պրոտոնները պրոտոնային պոմպի միջոցով տեղափոխվում են դեպի ստամոքսի լուսանցք։ Միևնույն ժամանակ այս փոխադրման արդյունքում կալի պլյուսը տեղափոխվում է դեպի պարիետալ բջի ներս։ Առաջացած HCO3-ը բազոլատերալ թաղանթի վրա տեղակայված փոխադրիչի միջոցով տեղափոխվում է դեպի արյունատար համակարգ, որի ընթացքում քլորական իոնները, անիոնները տեղափոխվում են դեպի բջի, դեպի պարիետալ բջիջ։ Ներս թափանցած քլորական իոնները ապիկալ թաղանթու վրա գտնվող քլորական մղանցքներով տեղափոխվում են դեպի բջից դուրս, միանալով H+ իոններին, առաջացնելով աղաթթու։ Արյան հուն անցած HCO3-ը հիմնայնացնում է ստամոքսի երակային արյունը սննդի ընդունման ժամանակ, սակայն արդյունքում այդ HCO3-ը վերադառնում է ստամոքսաաղիքային տրակտ ենթաստամոքսային գեղձի հյութի միջոցով։ Եվ որպես վերջնական արդյունք, ապիկալ և բազոլատերալ թաղանթներում կատարվող գործընթացները կարող ենք նկարագրել այսպես. ապիկալ թաղանթում տեղի է ունենում H-կլորի ձերբազատում, իսկ բազոլատերալ թաղանթում տեղի է ունենում HCO3-ի աբսորբցիա կամ ներծծում։ Պրոտոնային պոմպի աշխատանքի կարգավորումը իրականանում է մի շարք մեխանիզմներով։ Այս մեխանիզմները մեզ արդեն ծանոթ են, դրանք մոլեկուլային մեխանիզմով եւ երկրորդային մեսենջերային մակարդակով ունեն հետեւյալ տեսքը։ Պրոստագլանդինը եւ սոմատոստատինը, խթանելով իրենց ընկալիչները եւ ընկճելով GS սպիտակուցը, նվազեցնում են ցիկլիկ AMP-ի քանակությունը, իսկ հիստամինը, ակտիվացնելով ադենիլացիկլազին, շատացնում է ցիկլիկ AMP-ի քանակությունը բջում, որն իր հերթին խթանում է պրոտոնային պոմպը։ Ինչ վերաբերում է գաստրինային ընկալիչներին եւ խոլինային M3 ընկալիչներին,
ապա վերջիններս GQ սպիտակուցի հետ համակցված են, և դրանց խթանումը արդյունքում բերում է ներբջջային կալցիում 2+ քանակության կամ կալցիումի խտության բարձրացման, որի արդյունքում պրոտոնային պոմպը խթանվում է արտադրելով աղաթթու։ Այս մեխանիզմները համապատասխանում են մեր նախորդ քննարկումներին, որպես նորություն հանդիսացավ միայն երկրորդային մեսենջերային որոշ համակարգեր։ Անդրադառնալով դեղանյութերին և հիմնվելով այս մեխանիզմների վրա, կարող ենք նշել, որ աղաթթվի սեկրեցիան հնարավոր կլինի նվազեցնել մի քանի ճանապարներով, առաջին և ամենակարևորը պրոտոնային պոմպի պաշարիչների օգնությամբ, երկրորդը H2 պաշարիչների օգնությամբ կամ հիստամինային անտագոնիստների կիրառմամբ, երրորդը M3 հոլնոպաշարիչների օգնությամբ, չորրորդը պրոստագլանդինային ընկալիչների համազդիչների կամ պրոստագլանդինային ընկալիչների ագոնիստների օգնությամբ, գաստրինային և սոմատոստատինային ընկալիչների վրա ազդող արդյունավետ միջոցներ այսօր բժշկության մեջ գործնական կիրառություն չունեն։